Նիկոլ Փաշինյանն ասուլիսի ընթացքում անդրադարձավ Թուրքիայի Հայաստանի հետ ուղիղ բեռնափոխադրումների արգելքի վերացմանը։ Փաշինյանն այդ քայլը ողջունելի համարեց։ Դա համարում եմ ողջունելի քայլ, այն առումով, որ կարևոր է, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերություններում ոչ միայն բանակցություններ տեղի ունենան, այլև իրադարձություններ, որոնք կապահովեն դինամիկան այդ բանակցություններում։ Եվ սա շատ կարևոր է նաև հատուկ ներկայացուցիչների աշխատանքի համար։ Փաշինյանը հույս հայտնեց, որ հայ-թուրքական սահմանն առաջիկայում կբացվի նաև երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր ունեցողների համար։ Այս իրադարձությունները կարևոր են, ի դեպ, ոչ միայն Հայաստան-Թուրքիա հարաբերություններին առումով, այլև միջազգային լոգիստիկ շղթաների շատ լուրջ փոփոխություն է տեղի ունենում։ Եվ կարծում եմ, որ այս տարածաշրջանը միջազգային բեռնափոխադրումների առումով շատ ավելի հետաքրքիր է դառնում, քան նախկինում, և միջազգային մեծ կարևորություն է ձեռք բերում։ Վարչապետը հիշեցրեց, որ Հայաստանը պատրաստ է վերականգնել Երասխ Սադարակ Օրդուբադ Մեղրի Հորադիս երկաթգիծը։ Հայաստանն ըստ Փաշինյանի շահագրգռված է, որ իր տարածքով ավտոմոբիլային բեռնափոխադրումներ իրականացվեն, արևմտյան և արևելյան ուղղություններով ճանապարհներ բացվեն, նոր ճանապարհներ կառուցվեն։ Այս պարագայում շատ ավելի ակտիվ կլինի հյուսիս-հարավ ճանապարհային և երկաթուղային բեռնափոխադրումները, որովհետև այս պարագայում մենք խոսում ենք նաև Հայաստանի և Նախիջևանի Ինքնավար Հանրապետության, այսինքն Ադրբեջանի տարածքով Իրան, Հայաստան և Իրան, Ադրբեջան, Իրան, Ռուսաստան երկաթուղային հաղորդակցության վերականգնման մասին, եւ մենք պատրաստ ենք այս ուղությամբ գնալ։ Ըստ Փաշինյանի անցած տարվա ՀՆԱՃ-ը մինչև 13% կլինի։ Կառավարությունը որոշել է 2023-ը փակել 7% տնտեսական աճով։ Այս ցուցանիշն ըստ վարչապետի հնարավոր է իրականացնել նաև արդյունաբերության և էներգետիկայի շուկան ազատականացնելու շնորհիվ։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։